Կյանքի առաջին տարիներից հեծանվի ղեկավարպետորեն պահող գերմանացու համար այս փոխադրամիջոցին նստածը թաքնված ինֆորմացիայի կրող է։ Տեղաբնակը շատ արագ նկատում է ներգաղթյալներին, քանի որ որպես կանոն նրանք բավականին անվարժ են հեծանիվը կառավարում։ Գերմանական ցանկացած քաղաք ունի երթևեկության իր հստակ կանոնները։ Եթե Բեռլինում այնքան լայն են փողոցները, որ հեծանվորդներին մի հատված է հատկացված, ապա Հանովերում գրեթե ամեն վայրկյան հեծանվի տակ ընկնելու վտանգը կա։ Հանովերից 130 կիլոմետր հեռավորությամբ գտնվող Օսնաբրյուկում երկու տարբերակն են կա, բայց հիմնականում լայն փողոցների շնորհիվ հեծանվորդի ու հետիոտնի ճանապարհները չեն խաչվում, ավելորդ լարվածություն չստեղծելով։ Այստեղ հպարտանում են խաղաղության այն մթնոլորտը, որը ձևավորվել է դեռևս 368 տարի առաջ, երեսնամյա պատերազմից հետո, Վեսֆալյան պայմանագրի կնքմամբ։ Այս շենքի մի մեծ դահլիճի պատերը զարդարում են այն մարդկանց նկարները, որոնք հաշտության եկան։ Այստեղ է գործում նաև քաղաքային խորհուրդը, որի նոր անդամներին ընտրելու են սեպտեմբերի 11-ին։ Քարոզարչավը սկսվել է քվեարկության օրվանից 6 շաբաթ առաջ, ընդրախախտման դեպ Գերմանիայում դժվարությամբ են հիշում։ Միջսահմանային դիտարկումներ ներքին Սաքսոնիայում և Հայաստանում թիմ ընտրությունների անաչառ Ռուսաբանում թեմայով լրագրողական այցի մասնակիցների ընտրախախտումների վերաբերյալ հարցերը նույնիսկ զարմանքի առիթ էին դառնում։ Իհարկե չեն բացառվում խախտումները քվեների հաշվարկի ժամանակ, բայց ինչպես մեկնաբանում է Օսնաբրուկի համալսարանի պրոֆեսոր Ռոլանդ Ցադան, դժվար է պատկերացնել, որ կանաչների կուսակցության ներկայացուցիչը թույլ կտա, որ ձախերի վստահորդը խախտում անի և հակառակը։ Հանրային ծառայությունները կարգավորվում են տեղական իշխանությունների կողմից, այսինքն այս մարմնի աշխատանքը ուղղակի ազդում է կենսամակարդակի վրա։ Գերմանական թերթերը օրենքով պարտավորված չեն հավասարաչափ լուսաբանել թեկնածուներին, բայց Նոա Օսնաբրուկա Ցայթունգը օրաթերթի լրատվական բաժնի ղեկավար Մայքլ Կլասենն ասում է, իրենք փորձում են այդ բարոյական պարտավորությունը։ Օրաթերթում հստակ կանոն է, ինքնասպանությունները չեն լուսաբանվում, Հայաստանի մասին լուսաբանումները հազվադեպ են լինում, ընթերցողն առանձնապես հետաքրքրված չէ, բայց սա չի նշանակում, թե խմբագրությունում ընդհանրապես անտեղյակ են Հայաստանից։ Լրատվամիջոցի տպագիր տարբերակի գլխավոր պատասխանատու Մարկուս Թակենբերգը հայ լրագրողներին հարցեր է տալիս Սասնաց Ծռեր խմբի կողմից ՊՊՑ գնդի գրավման մասին։ Ի դեպ, Օսնաբրյուկում գտնվողները անպայման լուսանկարվում են 20-րդ դարի հայտնի գրող Էրիխ Մարիա Ռեմարկի տան մոտ։ Այստեղ պարտադիր պայման է նաև այս ռեստորանի գարեջուրը փորձելը, այն համարվում է Գերմանիայում լավագույններից։